Արելույս սիրելիներ, այսօր 5 ապրիլ 2020-ը մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի Երուսաղեմ հաղթական մուտքի ծաղկազարդի տոնն է։ Բարի և օրդնյալ ծաղկազարդ կմաղթենք բոլորիդ։ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրագնորյա գրոնական հայդակիրը կսկսինք դերունական աղոթքով, որ մեզ պիտի ունգընտրենք առաջնորդական փոխանորդ Քերաշնոր Դերթորքոմ եպիսկոպոս Տոնոյանի օրվան հադուկ հոգևոր խոսքը, ապա ծաղկազարդի Սուրբ Պատարագեն հատվածը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Ուրախության օր է այսօր։ Ցնծության ու բարձանքի օր է այսօր։ Հաղթանակի օր է այսօր։ Ծաղկազարդ է այսօր։ Մեր Տերը եւ Փրկիչը Հիսուս Քրիստոս այսօր հաղթական ու օրնապեր մուտք կգործե դեպի Երուսաղեմ։ Բազմաթիվ մարդիկ, ձերեր ու երդասարդներ, մեծեր ու բադանիներ, համախմբված միասին, օրհնության գանչեր ու պարապանական խոսքեր գարդասանեն, ով սաննա, օրդնյալ է ան, որ գուքա դիրոջ անունով, օրհնություն իբարձունս։ Դարբեր մագարտակի ուրախությունը և հոգեգան բարձրությունը ծաղկազարդի օրը լեցուցած էր յանքը ժողովրդյան։ Ովը սա, որ այդտեղ հավաքված ժողովուրդը չուներ դակնապ և մտահոգություն։ Այդտեղ հավաքված մարդիկը մեծեր թե փոքրեր շատալ ապահով կյանք չէին ապրեր, անոնց մեջ շատեր հիվանդներ էին, մեծ մասամբ աղքատներ, չունեին հաց ուտելու, չուր հազիվ կգտնեին խմելու։ Բայց ծաղկազարդի օրը անոնք իրենց բոլոր մտահոգությունները մեկ կողմ թռին և հոգեգան բարձրությամբ ու ներքին բարձանքով ելան ու կանգնեցան դիրոջ առջև ասելով՝ «Դեր,
Հիսուս Քրիստոս, օրդնյալ ես տուն, որ գուքաս դիրոջ անունով։ Այո, այսօր ծաղկազարդ է, այսօր մեր գյանքի մեջ նոր դակնապներ հայտնված են և նոր մտահոգություններ եկած ու դեղ կրաված են մեր առօրյայի մեջ, բայց այս օրը, ծաղկազարդի օրը այն օրն է, որ մենք բոլորս ալ և առանցնապար որպես մեկ-մեկ անցինք և հավաքապար որպես ընտանիք, որպես ձուխ, որպես համայնք, որպես ժողովուրդ միասնապարս ենք այսօր հաղթանակի օրը, այսօր Քրիստոս հաղթականորեն մուտքը կործե Երուսաղեմ, ոչ մեկ մտահոգություն, ոչ մեկ դակնապ, ոչ մեկ հիվանդություն գրնա այսօրվան իմ ուրախությունը սառնել իմ ձեռքես, այսօր իմ թագավորս, Հիսուս Քրիստոսս, հաղթական մուտքը կործե իմ գյանքիս մեջ, իմ ընտանիքիս գյանքին մեջ, մեր ժողովրդին գյանքի մեջ, աշխարի գյանքի մեջ։ Ծաղկազարդի ուրախությունը այսօր պետք է նորոգե մեր գյանքը, ծաղկազարդի արեքագը այսօր դարբեր լույսով պետք է որ ծագի մեզ մեր յուրաքանչյուրին գյանքի երկնակամարին վրա։ Մենք հրավիրված ենք հավատքի աչքերով նայելու հավատքի իշխանին, դեր Հիսուս Քրիստոսին, որ այսօր գուքա մեզի բոլորի սսելու, որ ես հաղթանակներ ապահովված եմ քեզի համար, քու ընտանիքիդ համար, քու ժողովուրդիդ համար և ամբողջ աշխարի բոլոր ժողովուրդներուն համար։ Այսօր, եթե ամբողջ օրվան խորհուրդը փորձենք ամփոփել շատ բարձ փարիմը մեջ, գրնանք հստակ գերբովս էլ, թե այսօր հաղթանակի օր է։ Հիսուս Քրիստոս հաղթական մուտքը կործե մարդոց կյանքի մեջ, և դերը հաղթական մուտք չի կործեր ցիերով, զինվորներով, սուրերով և գարքերով, դերը այնքան օրնապեր խաղաղությամբ մուտքը կործե այսօր մեր գյանքի մեջ, անչունի իրեն հետ ոչ սուրեր, ոչ զենքեր, ոչ ցիեր, ոչ թնտանոտներ, ոչ թանգեր, ոչ օթանավեր, դերը իրեն հետ ունի իր խաղարար ներկայությունը, որ այսօր գբերե մեր բոլորին կյանքի մեջ։ Դավիթ մարգարեն գսե, շադեր գվստահին իրենց գարքերուն, ուրիշներ գվստահին իրենց ցիերուն, բազմաթիվ մարդիկ գվստահին իրենց զենքերուն, բայց ես գսե մարգարեն գվստահիմ իմ Աստուծույս։ Հիսուսալ այդպես մուտք կործեց դեպի Երուսաղեմ, հաղթական մուտք կործեց, ոչ թե ցիով, այլ խոնար Իշուգիմը վրա նստած անթակավորապար մուտք կործեց Երուսաղեմ։ Եվ այսօր, քո սիրտդ նոր Երուսաղեմ մտառնալու հրավիրված է, արդյոք պատրաստ ես բոլոր տեսակի մտահոգություններդ և դակնապներդ և ցավերդ և առօրյա ներքին հույզերդ մեկ կողմ տնելու և ասելու, թե այսօրս ես պիտի հարստացնեմ իմ տիրոջմովս Հիսուս Քրիստոսովս և խաղաղության ցիթենին բռնածկու ձեռքիդ կամ արմավենին բռնածկու ձեռքիդ, ասես դեր օրդնյալ ես տուն, որ այսօր մուտքը կործես դեպի իմ ներաշխարս, իմ հոգիս մեջ, իմ մտքիս մեջ, իմ գյանքիս մեջ, և ուքաս կուտակավորությունըդ հաստատելու քեզի պատկանող քեդինիմը վրա, որ իմ գյանքս է։ Ծաղկազարդով մեր բոլորին առջև կբացվին թռները ավագ շաբթվան, որ մեծ շաբաթն է, դարվան կարևորագույն շաբաթն է, մեր տիրոջ և փրկչին Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի վերջին շաբաթն է։ Ծաղկազարդի ուրախություն այսօր թող որ մուտք կործե մեր կյանքի մեջ, և բոլորս
Եկեք ներքին զսպվածությամբ, ներքին լարվածությամբ, կիդագից լարվածությամբ պատրաստվինք թիմավորելու ավակ շաբաթը, որ մեզ մեր յուրաքանչյուրին համար բազում օրհնություններու և բազմերանգ շնորհքներ ստանալու առիթ պիտի դառնա։ Թանկագին հավատացյալ, իմ սիրելի եղբայր և քույր, մեկ կոմթիր այսօրվան մտահոգությունդ։ Նորոգվիր Հիսուս Քրիստոսով, ձաղգազարդյան լույսով ու ձաղգազարդյան արշալույսով, պատրաստ եղիր թիմավորելու ավակ շաբաթը, որպեսի միասնապար, միացյալ հավատքով ու միացյալ կամքով հասնինք դարվան ամենեն մեծ օրվան, հաղթանակներու հաղթանակի օրվան, Սուրբ Հարության, Սուրբ Զատկին։ Թող որ Հիսուս Քրիստոս իր հաղթական ուրախություն այսօր նոր մագարտակով մհայտնե մեզ մեր յուրաքանչյուրին, որպեսի բոլորս զսպանակված հավատքով, հույսով ու գյանքապեր սիրով շարունակենք մեր գյանքը ապրիլ այս աշխարի վրա, օրդնյալ է ան, որ գուքա տիրոջ անունով օրհնություն ի բարձունս, ամեն։
Thank you.
Prelacy. Am harcing is not a strong server. Am harcing is not a leader. It's a strong attacker. Barat. Ones attacker. Barat. Yev den zunjat. Saif nede attacker. Barat. Onyan yev yalan onyan. Onyan or kalotze. Or mutyun ki patsunas. Oh.
Ինչպես ծանոթ է, մեր ասկային վարժարանները հանրային և սեպական վարժարաններու նման փագ են։ Սակայն մեր աշակերտները հերագատրությամբ իրենց դաստիարակներու առաջնորդությամբ դասավանդությանց կհետևին։ Նկատի ունենալով դիրող իրավիճակը, այս տարի Սուրբ Սատկվան նախորյակին մեր աշակերտները զրկվեցան Սուրբ Հաղորդություն ստանալը։ Ուրբաթ 3 ապրիլին առաջնորդ սրբազանը հաղորդակցության բահմ ունեցավ աշակերտներուն հետ, իրենց փոխանցելով իր օրհնություններն ու բարեմաղթությունները։ Այժմ դիտենք այդ հաղորդակցության հատվածը։ Հայրական սիրով և հարազատի զգացումներով գողջունեմ ձեր սիրելի աշակերտ-աշակերտուհիներ։ Արդեն գրեթե 2 շաբաթ է ի վեր ձեր դուներն եք կորոնաժահրի պատճառով։ Վստահ եմ, որ ձեզ մեջ շատեր անհամբեր են դպրոց վերադառնալու, մարզական խաղերում վերսկսելու և մտերմիկ բահեր ունենալու ընկերուներու հետ, սակայն ձեր ապահովության և առողջության համար ձեր դուները ներստասավանդության գեհետևիք և բարդականություններ այնտեղ են գնեք։ Գհուսամ, որ բոլոր դալ առողջ եք և ապահով։ Սիրելի աշակերտներ, ինչպես գիտեք, ամեն տարի Սուրբ Զատգվան արձակուրդեն առաջ այս օրը մեր ասկային վարժարաններու բոլոր աշակերտները Սուրբ Հաղորդություն կստանան։ Այս տարի թշպախտապար կորոնաժահրի համաճարակին պատճառով չգրցակ Սուրբ Հաղորդությունը ստանալ։ Սակայն իբրև ձեր հոգևոր հայրը գտելաթրեմ, որ Սուրբ Հաղորդության փոխարեն այսօր բահմը գտնեք Աստուծո հետ խոսելու, անգեղծ աղոթելով, ձեր ամբողջ հոգիով ձեր թերություններն ու սխալները խոստովանիք և ապա խոստանաք, որ Աստուծո առջև բարի, ազնիվ և գիրտ զավակներ պիտի լակ, օրինաբան քաղաքացիներ, ձեր ծնողներուն, հարազատներուն հնազանդ պիտի մնաք, ձեր ուսուցիչներուն դիբար աշակերտ և ձեր ընկերուներուն հավատարիմ և անգեղծ ընկեր։ Ես ալ իմ գարքից պիտի աղոթեմ ու Աստուծո պիտի խնդրեմ, որ ները բոլորիդ իմ Աստուծուն շնորհե առողջ և ապահով կյանք բարգևե ձեզի ու ձեր ծնողներուն և այս բոլորը ընդունի իբրև հաղորդություն։ Գիտեք նաև, որ հայ ժողովուրդը պատմության ընթացքին հանդիպած է բազմաթիվ դժվարությանց, բայց հավատքով հաղթած է անոնց։ Այո, դժվար ժամանակներու մեջ է, որ գաբրինք, սակայն միասնապար համբերությամբ, աղոտքով ու հույսով պիտի շարունակենք դոգալ, մինչև որ կորոնաժահրը անցնի և մենք վերադառնանք մեր բնականոն կյանքին։ Միշտ աղոթեցեք, վստահ եղեք, որ Աստված կլսի ձեր անմեղ ցայնը, աղոթեցեք առանց ցանցրանալու։ Նաև շնորհակալ եղեք ազգային վարժարաններու խնամակալ մարմինին ու դնորենությանց, որոնք ոչ միայն գուրգուրան, այլ բծախնդրությամբ կգազմագերբեն ներգա դասավանդման նոր մեթոդները ու կհետևին անոնց հաջողության։ Շնորհակալ եղեք ձեր ուսուցիչներուն, որոնք ոչ մեկ չանք ու ջիկ կխնային ձեզի համար և սիրով կդաստիարակեն ձեզ։ Շնորհակալություն հայտնեցեք մանավանդ ձեր ծնողներուն, որոնք իրենց ծնողական բարդականությանց կողքին իբրև երկրորդ ուսուցիչներ միշտ ձեզի հետ են։ Վարսկերին կատար սիրելի խնամակալ մարմնի անդամներ, դնորեններ, ուսուցիչներ և ծնողներ, հետևաբար սիրելի աշակերտներ, ամեն օր երբ կարթնակ աղոթեցեք, փառք տվեք Աստուծո, որ խաղաղ ու ապահով նոր օր մուբարքեվե ձեզի, իսկ քնանալի առաջ խնդրեցեք, որ հիվանդներուն բժշկություն բարգևե, վերջ տա այս համաճարակին, հուսահատվածներուն հույս բարգևե և իր բժշկարար աչի երկարե յուրաքանչյուր վարագյալի։ Գաղոթեմ, որ Աստված բահե ու բահբանե ձեզ, գմախտեմ նաև, որ Զաղգազարդի և Սուրբ Զատգվան այս օրերուն հոգիով ուրախ լակ։ Ձեր հույսն ու հավատքը Աստուծո վրա տնեք և այս դժվար օրերուն Աստուծո օգնությունը խնդրեք, որ մեզ փրկե մեր բոլոր նեղություններեն։ Այսօրվան մեր հանդիպումը պիտի վերջացնեմ ձեզ հետ աղոթելով. Ով երկնավոր, ով հրաշալի, թուն մեր Աստված, հայր բարի, դուր մեզի դեր շնորհք ու սեր, իմաստություն և խնդրություն, շնորհե մեզի բարի սիրտ ու հոգի քեզ ճանչնալու, քեզ սիրելու, միշտ հերու բահե մեզ փորձանքները, հոգա ու խնամե մեզ ամեն օր, որ աղոթենք ու միշտ քեզի բաշտենք ամեն օր և ամեն ժամ հարաժամ։ Ով բարերար, հայր երկնավոր, դարձյալ ձունգի ու կամ այսօր, դալու քեզի փառք, քողություն, որ մեր կյանքը կբահես տուն, օգնե, որ միշտ լամ բարի, ընկեր չլամ բնավ չարի, նման մանուկ փոքր Հիսուսին զարքանան իմ սիրտն ու հոգին, իմ սիրելի ծնողներուն, դաստիարակներուն ու ընկերներուն դուր օրհնություն, խնամե մեզ սիրով անհուն, այս աղոթքս թող քեզի հասնի Սուրբ անունով Դեր Հիսուսի, ամեն։ Բոլորիդ կմաղթեմ անփորձ ու ապահով ձաղգազարդ և հույսով լեցուն Սուրբ Զադիկ։
աստվածօրներ ձեր սիրելի եւ թանկագին աշակերտներ։ Գահայտնենք նաեւ, որ կորոնա ժահրի համաճարակի պատճառով ստեղծված դժվար գացության դիմաց հոհետը արևմտյան Ամերիկայի գետրոնական կոմիտեն անցյալ շաբաթ հայտարարեց, թե գազմած է աշխատանքային հանձնախումբը, որ կգոչվի COVID-19 արևմտյան Ամերիկայի հայ համայնքի աշխատանքային հանձնախումբ։ Այս հանձնախումբին մաս կգազմեն ասկային առաջնորդարանը, հայ մշակութային հիմնարգությունը, հայ օգնության միությունը, արևմտյան Ամերիկայի հայտադի հանձնախումբը, հայ երիտասարդաց թաշնակցությունը, հոմետմենը, համասկայինը և ասկային վարժարաններու խնամագալ մարմինը։ Հանձնախումբը այսուհետև կանոնավոր գերբով զեկուցումներ պիտի փոխանցե մեր ժողովրդի զավակներուն և համապատասխան ցուցմունքներ պիտի դա, ինչպես նաև դարված աշխատանքներուն մասին դեղեկություններ պիտի փոխանցե։ Հավելյալ դեղեկությանց համար հեռացայնել 818-507-1933 թիվին կամ այցելել հանձնախումբի գայքեչը։ Մեր հայդակիրին հաջորդ բաժինով գահաղորդենք լուրեր մեծիդան ընգիլիկյո գատողի գոսուտենեն։ Հանդիսաբերությամբ նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին գաթողի գոսին, Գիրագի 29 մարտին Անտելիասի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մայրդաջարի մեջ Սուրբ Պատարագ մածուցվեցավ մայրավանքի ուխտի օրվան առիթով։ Թեև հավատացյալներ Սուրբ Պատարագ են, ֆիզիկապես բացակայ էին կորոնաժահրի համաճարակի պատճառով, սակայն անոնք կարողացան գաթողի գոսարանի ընկերային ցանցին ճամփով աղոթագից դառնալ միապանության և խումբը տբրևանեցիներու։ Սուրբ Պատարագի ավարդին վեհապար հայրապետը համայն հայության ուղեց իր հայրապետական պատգամը և հանուն հավատացյալ մեր ժողովրդի զավակներուն խոնարեցավ ու համբուրեց հայոց հավատքի հոր և երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգոր լուսավորչի Սուրբ աճը և անոր օրհնությունը փոխանցեց աշխարհացրիվ մեր ժողովրդի զավակներուն։ Հանուն հոր և օրդվող և օգնույն Սրբո, ամեն։ Մի վախնակ, միայն հավատացեք, այսպես ասավ մեր Տերը Հիսուս Քրիստոս, փոթորիկի մեջ մնացած իր աշակերտներուն։ Այսպես ասավ Հիսուս Քրիստոս իրեն մոտեցող հիվանդներուն, հալածվածներուն ու գարիքավորներուն։ Այսօր դարձյալ այսպես կսե մեր Տերը Հիսուս Քրիստոս իր խորհրդական մարմնույն Եգեգեց ո ճամփով, բոլոր անոնց, որոնք իրեն հետևելու ուխտը կատարած են։ Մի վախնակ, միայն հավատացեք, իր ուսուցումներուն, արակներուն, կարոզներուն և հրաշներուն ճամփով Քրիստոս կարևորությամբ շեշտեց հավատքի գենսադու թերը մարդկային կյանքին մեջ։ Քրիստոս ասավ, ան որ մանանեխի հադիգին մչապ հավատք ունի, կրնա նույնիսկ լեռները իրենց դեղեն շարժել։ Աստուծով որդին մարդեղացավ, որպեսի մարդը առաջնորդե թևի փրկություն, այլ խոսքով մարդը ազատագրե
Չարի դիրաբետութեն են։ Իր խաչով ու հարությամբ Քրիստոս ծույց տվավ աշխարին, թե հավատքի ճամփով միայն կարելի է ընթանալ դեպի փրկություն, թե հավատքի զորությամբ կարելի է հաղթել աշխարհի չարը ու չարիքը։ Քրիստոնյական պատմության մեջ հայ ժողովուրդը առաջին եղավ լսելու ցայնը Քրիստոսին. Մի վախնակ, միայն հավատացեք, իր պատմության փոթորիկները մեր ժողովուրդը հաղթահարեց հավատքի զորությամբ, իր կյանքին դակնապները մեր ժողովուրդը թիմակրավեց հավատքի զորությամբ, իր կյանքի ամենին ճգնաժամային վարգյանները, իր պատմության արհավիրքները մեր ժողովուրդը հաղթեց թարցյալ ու միշտ իր հավատքի զորությամբ, որովհետև լսեց ցայնը Քրիստոսին. Քրիստոս միշտ թարցավ ներկայություն մեր ժողովրդի կյանքի մեջ, եղավ աղբյուր հավատքի հզորության։ Չմոռնանք Քրիստոսի խոսքը ուղված հիվանդին. Հավատքդ քեզ բժշկեց, քեզ փրկեց։ Մեր ժողովուրդը միշտ լսեց վկայությունը առաքյալին, եթե Աստված մեզի հետ է, ով կռնա հակառակ ըլլալ մեզի։ Աստված մեր ժողովրդին հետ եղավ, որովհետև մեր ժողովուրդը Աստուծո հետ եղավ իր թարավոր պատմության ընթացքին, միշտ մնալով հավատարիմ Պետրեհեմի ճամփով աշխարհին հայտնված երկնային ճշմարտություններում ու հավիտենական արժեքներում։ Սիրելի ժողովուրդ հայոց, այսօր դակնաբի մեջ է ամբողջ աշխարհը, ծնցված է ողջ մարդկությունը, իր քիդական ու բժշկաքիդական հոլոր գարելիություններով մարդկությունը գպայքարի փոքր վիրուսի մտեմ, որ ամենտեղ մահ ու սարսափ կսփռե։ Մարդկությունը պետք է իմանա, թե մարդկային ամեն տեսակ քյուդերեն ու նվաճումներեն առաջ ու վեր հավատքի հզորությունը, հավատքի ներկայությունը գենսական է
մարդկային կյանքի մեջ այս սկսե այսօր մեր եկեղեցին այս է եղած եկեղեցվոտ հարավոր պատմության կյանքը եկեղեցվո վկայությունը ու պատկամը նա ինք հայոց պատմության հայ ժողովրդի երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգոր լուսավորիչ հավատքի զորությամբ բժշկեց դրդաց թագավորը իր ընտանիքը Եվ հիվանդության ու դարաբանքի մատնված մեր ժողովրդի զավակները Սուրբ Գրիգոր լուսավորիչ իր սուրբ աչքով մեր ժողովրդի թարավոր պատմության մեջ եղավ օրհնապեր ներկայություն օրհնություն ու բժշկություն պաշխող աստվածային ներկայություն այսօր Անտլիասի մայրավանքին այս սուրբ տաճարին ուխտի օրն է եւ ամեն տարի այս պահում Մեր ժողովրդի զավակները գուքան այստեղ հոգեբարար մտնոլորդի մեջ ստանալու համար օրհնությունը Սուրբ Գրիգոր լուսավորիչ հայրապետին այսօր դժվար պայմաններու բարդացրանքով Մեր ժողովրդի զավակները գտնվին իրենց դուներու մեջ իրենց ընտանիքներով միասին Սաբահում երբ անոնք չեն գրնար եկեղեցի քալ խոնարելու համար Սուրբ Գրիգոր լուսավորչի աչին առջև Ես մեր ժողովրդի բոլոր զավակներուն անունով սաբահուն գխոնարիմ հայոց սրբազնակույն հայրապետ Սուրբ Գրիգոր լուսավորչի աչին առջև եւ գհամբուրեմ աչը մեր մեծ հայրապետին Ով սկանչելակործ հայրապետ հայոց ու օրհնապեր աչովդ օրհնե մեր ժողովրդի սիրելի զավակները ի Հայաստան Արցախ Լիբանան եւ սպյուրս աշխարհի Ով լուսավորիչ հայոց աշխարհի հայ ժողովրդի քու աչիդ օրհնապեր ներկայությամբ քու հավատքի զորությամբ մեր կյանքեն հերացուր ամեն տեսակ չար ու չարիք Երևելի թե աներևույց Ով հավատքի արաքյալ օրհնե մեր ժողովրդի զավակները հատկապես մեր հիվանդները
առողջություն բարգևե մեր հիվանդներուն եղիր օգնական մեր գարիքավորներուն եղիր բահաբան մեր ընտանիքներուն ու սավակներուն մանավանդ այս դժվար օրերուն Ով լուսավորիչ հայ ժողովուրդի, կսրբազան աչովդ օրհնեմիշտ, մեր ազգամբողջ, մեր հայրենիքը Հայաստանն ու Արցախ, և մեր աշխարհատրիվ ժողովուրդը, մեր ազգին ու հայրենիքին առջև բաց լուսավորիչ հայոց աշխարհի լույսի ու հույսի ճամփան և մեզ առաջնորդե դեպի կյանք ու փրկություն քու օրսնափեր ու բժշկարար ներկայությամբ և քու սրբազան աչովդ այժմ և միշտ և ավիդյանս հավիդենից ամեն։ Ուրբաթ 27-ը մարդին, Արցախի նախագահ Վսե Մաշուկ Փագոս Սահակյան հերացայնային գապ հաստատեց Վեհապար Հայրապետին հետ, մոդեն իմանալու ընդհանրապես Մեծիդան ընգիլիքիո կաթողիկոսության թեմերեն ու հատկապես Լիբանանեն ներս ստեղծված կացության մասին։ Այս առիթով անոնք նաև խորհրդակցեցան Արցախի առնչված հարցերու շուրջ։ Սիրելիներ, այսօրվան մեր հայդակիրը գավարդենք Մաթյոսի ավետարանի 21-րդ գլուխի 9-րդ համարով։ Եվ ամբողջ բազմությունը, որ թափորի մեջ Հիսուսի առջև են գերտար կամ գհետևեր իրեն, գաղաղագեր օրդնություն Թավիթի որդին, օրդնյալ է ան, որ գուքա դիրոջ անունով, օրդնություն բարձրյալին։ Բոլորիդ կմաղթենք աբահով, առողջ և անվտանգ շաբաթմը, աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ցտեսություն։